ապահովագրության մեջ եւ թվեց ընդամենը 30%։ Այսինքն մնացած 70%-ը քաղաքացին պետք է 10,800 դրամ տա Նիկոլի թալանչի կառավարությանը, որպեսզի նրանք, այսինքն տարեկան 103 միլիարդ դրամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից լրացուցիչ փող է հավաքվելու։ 103 միլիարդ դրամ։ Նիկոլ Փաշինյանի միայն պարգևավճարները 210 միլիարդ դրամ են։ 210 միլիարդ դրամ։ Եվ օրինակի համար ասեմ, 500,000 թոշակառուների, ովքեր ստանում են 50 եւ պակաս հազար դրամ, որպեսզի նրանց 10,000-ով թոշակը ավելանա, տարեկան պետք է միայն 50 միլիարդ դրամ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը 4 անգամ ավելի պարգևավճար է բաժանում, բայց թոշակառուների թոշակը չի բարձրացնում։